Գիրք ծննդոց, գլուխ 3 Մարդու անկումը Արտոցն ավելի խորամանկ էր, քան դաշտի բոլոր գազանները, որ Տեր Աստված ստեղծել էր, և կնոջն ասաց. «Հիրավի է Աստված ասաց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք», և կինն ասաց օձին. «Պարտեզի ծառերի պտղից կարող ենք ուտել, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջ տեղում է, Աստված ասաց. մի կերեք դրանից, և դրան մի դիպչեք, որ չմեռնեք»։ Եվ օձն ասաց կնոջը. «Ամենևին էլ չեք մեռնի, այլ Աստված գիտի, որ այն օրը, որ դուք դրանից ուտեք, ձեր աչքերը կբացվեն, և Աստծո պես կլինեք, բարին ու չարը իմացող»։ Եվ երբ կինը տեսավ, որ ծառը լավն էր, որպես ուտելիք և թե հաճելի էր աչքերին, և ծառը ցանկալի է իմաստուն դարձնելու համար, առավ նրա պտղից ու կերավ, և իր հետ իր ամուսնուն էլ տվեց, և նա էլ կերավ։ Եվ նրանց երկուսի աչքերը բացվեցին, և հասկացան, որ մերկ են, և թզենու տերևները կարեցին ու իրենց համար ծածկոցներ շինեցին։ Եվ Տեր Աստծո ձայնը լսեցին, որ օրվա զով պահին պարտեզում զբոսնում էր, և Ադամն ու իր կինը թաքնվեցին Տեր Աստծո ներկայությունից պարտեզի ծառերի մեջ, և Տեր Աստվածը կանչեց Ադամին և նրան ասաց. «Ո՞ւր ես դու»։ Եվ նա ասաց. «Քո ձայնը պարտեզում լսեցի և վախեցա, որովհետև մերկ էի ու թաքնվեցի»։ Եվ ասաց. «Ո՞վ ասաց քեզ, թե դու մերկ ես։ Արդյոք այն ծառից, որից քեզ պատվիրել էի չուտել, կերել ես»։ Եվ մարդն ասաց. «Այն կինը, որ ինձ հետ լինելու տվեցիր, նա տվեց ինձ այդ ծառից, և ես կերա»։ Եվ Տեր Աստվածն ասաց կնոջը. «Այդ ի՞նչ ես արել»։ Եվ կինն ասաց. «Օձն ինձ խաբեց, և ես կերա»։ Եվ Տեր Աստվածն ասաց օձին. «Քանի որ այս բանն արեցիր, դու անիծյալ լինես բոլոր անասուններից և դաշտի բոլոր կենդանիներից, փորիդ վրա գնաս և հող ուտես կյանքիդ բոլոր օրերում։ Եվ ես թշնամություն եմ դնելու քո և կնոջ միջև, և քո սերնդի ու նրա սերնդի միջև։ Նա քո գլուխն է ջախջախելու, իսկ դու նրա գարշապարն ես ճզմելու»։ Կնոջը նա ասաց. «Խիստ շատացնելու եմ քո ցավերն ու հղիությունը ցավով ես զավակ ծնելու, և քո ցանկությունը դեպի քո ամուսինն է լինելու, և նա իշխելու է քո վրա»։ Եվ Ադամին ասաց. «Քանի որ դու լսեցիր քո կնոջ խոսքին և կերար այդ ծառից, որի համար քեզ պատվիրել էի ասելով, դրանից չուտես, անիծյալ է երկիրը քո պատճառով, նրանից նեղությամբ ես ուտելու քո կյանքի բոլոր օրերում։ Փուշ ու տատասկ է այն բուսցնելու քեզ համար, և դաշտի խոտն ես ուտելու, երեսիդ քրտնինքով ես հաց ուտելու, մինչև որ ետ դառնաս դեպի երկիր, քանի որ նրանից էիր վերցված, քանի որ հող ես ու դեպի հողը պիտի դառնաս»։ Եվ Ադամն իր կնոջ անունը Եվա դրեց, քանի որ նա բոլոր կենդանիների մայրն էր։ Նաև Տեր Աստված Ադամի ու նրա կնոջ համար կաշվե հանդերձանք շինեց և հագցրեց նրանց։ Եվ Տեր Աստված ասաց. «Ահա Ադամը դարձավ ինչպես մեզնից մեկը, որ բարին ու չարը գիտենա, և հիմա միգուցե իր ձեռքը մեկնի և կենաց ծառից էլ վերցնի, և ուտի ու հավիտյան ապրի»։ Այդ պատճառով Տեր Աստված հանեց նրան Եդեմի պարտեզից, որ գետինը մշակի, որտեղից որ վերցված էր։ Այսպես նա արտաքսեց մարդուն ու Եդեմի պարտեզի արևելյան կողմում դրեց քերովբեններին և դեպի բոլոր կողմերը շրջվող բոցեղեն սուրը՝ կենաց ծառի ճանապարհը պահելու համար։